Սիրելի հայրենակիցներ, հինգերորդ գումարման, 10-րդ նստաշրջանի վերջին քառորդյա նիստերը իր աշխատանքները ավարտեցին։ Թերևս ամենակարևորագույն գործընթացը և փաստաթուղթը, որը որ լայն քննարկման առարկա դարձավ, 2017 թվականի պետական բյուջեի փաստաթուղթն էր, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության ներկայացուցիչները մի շարք առաջարկություններով հանդես էին եկել։ Որպեսի ավելի պատկերավոր լինի խոսքս, պետք է մատնանշեմ, որ շուրջ 200 առաջարկություններ Բարգավաճ Հայաստան խմբակցության կուսակցական պատգամավորներով ներկայացրել են, որոնք որ առնչվում էին մեր երկրում կարևորագույն հիմնախնդիրներին, մեր երկրի ամենակարևորագույն հարցերին, պաշտպանության մեր սպառազինության նոր մոտեցումների, նոր քաղաքականության հասկանալի պատճառներով չեմ մանրամասնում հստակ կետերով, թե ինչպիսին էին մեր առաջարկությունները և սոցիալական մի շարք հարցերի և հիմնահարցերի։ Մենք տարիներ շարունակ մատնանշել ենք խնդիրները և մատնանշել ենք զուգահեռաբար ինչպես կարելի է այդ խնդիրները լուծել։ Մենք բացառիկ քաղաքական ուժ ենք այս առումով, որ չենք հանդես եկել միայն քննադատությամբ։ Մենք մատնանշելով խնդիրները մատնանշել ենք ամենակարևորագույնը, ինչպես կարելի է այդ խնդիրները լուծել։ Այնուամենայնիվ, այն բազմաթիվ խնդիրների եւ առաջարկությունների կողքին կառավարության ներկայացուցիչները ներկայացրեցին, որ 2017 թվականին այնուամենայնիվ չեն կարողանալու ցանկալի մեր կողմից առաջարկությունների մեծ մասը ընդունել, եւ առաջարկություններ էլ կան, որ պետք է ժամանակի մեջ նայեն, տեսնեն ինչքանով կլինի հնարավոր դրանք լուծել։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ունենք շուրջ 1.400.000 միավոր բանկերում հաշվառված վարկառուներ։ Հայաստանի Հանրապետության գրեթե ամեն երկրորդ քաղաքացին ունի բարկեր։ Ամենատարբեր դժվարությունները կենցաղի և սոցիալական բնույթի հիմնահարցերի հետ կապված։ Արտագաղթի դեմքերը չեն նվազել։ Համախառը ներքին արդյունքը երկրում նվազել է։ Արտաքին ներհոսքը նվազել է։ Այն բոլոր հիմնախնդիրները, ինչին որ միտված են պետական բյուջեի քաղաքականությունը, ոչ միայն ամբողջական նվազագույն աշխատավարձի կամ ընդհանուր համաչափության սկզբունքով աշխատավարձերի փոփոխություն չի արձանագրվելու, դեգոնը փորձել աշխատավարձները բարձրացնել ոլորտային առումով, մատնանշելով կոնկրետ գիտության և կրթության ոլորտը, այնուամենայնիվ այս առաջարկությունը ընկալի չեղավ։ Մենք մեր առաջարկությունների, մենք մեր սկզբունքների հետևից գնալու ենք, պահանջատեր ենք լինելու, համապատասխան լուծումներ ենք առաջարկելու։ Այս պայդրությամբ մենք նման փաստաթղթին միանշանակ քվեարկել ենք դեմ։